Ես բազմիցս խոսել եմ այս թեմայի մասին, բայց կարծում եմ այն շատ կարևոր է եւ անհրաժեշտ է անդրադառնալ դրան եւս մեկ անգամ։ Խոսքը տեղեկատվական պատերազմի մասին է։ Ինչ է այն, ինչպես է կիրառվում, ինչի մասին է խոսքը եւ ինչու է այն սիրելիս վտանգավոր։ Նախ ողջույն, ովքեր ինձ չեն ճանաչում, ներկայանում ես հոգեբան եմ մասնագիտությամբ, ուժային կառույցների հոգեբան, ու երկու բան հասկանում եմ այս թեմաներից։ Ну, պատերազմները տարբեր տեսակ են լինում, տնտեսական պատերազմ է լինում, ֆիզիկական պատերազմ է լինում, ու տեղեկատվական ու մասնավորապես հոգեբանական պատերազմ։ Ինչ է անհրաժեշտ, սիրելիներս, իմանալ, սա ինչ երևույթ է, ինչպես է տեղի ունենում, որոնք են ազդեցության թիրախները, որովհետև տեղեկատվական պատերազմը չունի կարճաժամկետ նկատելի ազդեցություն։ Դու չես տեսնում դրան, այն չի երևում, բայց այն կա եւ աստիճանաբար քեզ քայքայում է։ Տեղեկատվական պատերազմը նման է տրոյական ձիու։ Մտել է քո մեջ ու քո ներսից քայքայում է, որ դու չես էլ նկատում։ Քեզ թվում է շատ բաներ քոնն է իրականում, օրինակ հիմա թուրքական մուհամմադները շատերը համարում են, որ սա հայկական երգ է, հարսանիքներին ինչի տակ եք ապարելու, հա, բայց դա իհարկե դրանք հայկական չեն։ Հիմա սիրելիներս, տեղեկատվական պատերազմի տարբեր նպատակներ կան, մարտավարական տարբեր նպատակներ կան, բայց ռազմավարական խոշոր նպատակը, որը կարող է 5 տարի հետո լինի, 10 տարի հետո կամ 15 տարի հետո լինի նպատակի վերջնարդյունքը կամ հիմնական ձեռքբերումը, սովորաբար ռազմավարական է եւ սա տվյալ ազգի ինքնության ոչնչացումն է, հարվածն է ինքնությանը։ Օրինակ, եթե պատմությանը դիտարկենք ու սառը պատերազմը վերլուծենք, որտեղ սովետական միությունը պայքարում էր արևմուտքի դեմ։ Այնտեղ ակնհայտ չկար, ճիշտ է, ֆիզիկական պատերազմ, այնտեղ ռազմական ներգործություն չկար, ոչ մի ֆիզիկական ներգործություն առանձնապես չկար։ Ну, կային սպառնալիքներ տեխնոլոգիաների մշակման արդյունքում, բայց չկար ռազմական, ֆիզիկական ռազմական միջամտություն։ Բայց կար մշտապես տեղեկատվական պատերազմ, հետախուզությունը, լրտեսությունը եւ այլն չհաշված, կար հատկապես արևմուտքի կողմից գործածվող տեղեկատվական հզոր պատերազմ, որի արդյունքում էլ սովետական միությանը հաղթեցին։ Պատմության մեջ նշվում է, որ դա Ալեն Դալեսի ծրագիրն էր, ով ՑՌ հասկայության ղեկավարն էր, տնօրենն էր 50-ական թվականներին եւ հենց իր միջամտությամբ, թե իր կազմակերպամբ, չգիտեմ պատմության մեջ ոնց է ներկայացում, ինչ որ բան փոփոխվում եւ նույնն մեզ բացարձակ հստակ ինֆորմացիա չի հասնելու։ Այնուամենայնիվ հասած ինֆորմացիայի համապատասխան վերջինս լինելով ԿՀՎ-ի, այսինքն նույն ՑՌ-ի կենտրոնական հետախուզության տնօրենը 50-ական թվականներին դոկտրինա մշակեց, ինքը բնականաբար իր ծառայությունը, լաբորատորիաները, հատուկ ծառայությունները, որը ուղղված էր սովետական միությանը քանդելուն։ Նրանք հասկացան, որ ֆիզիկապես չեն կարող միջամտել ու դա նպատակը հարմարել չի, բայց պետք է մշակույթը փոխել, պետք է երիտասարդության կարծիքը փոխել, ու նրանք ներդրեցին ոչ սովետական օգտագործման երևույթներ, օրինակ խմիչքներ, կոկա-կոլա ներմուծեցին այնտեղ, ջինսը ներմուծեցին, ռոքը ներմուծեցին, ես չեմ ասում, որ դրանք վատ բաներ են, ընդհանրապես ես չեմ ասում, որ դա լավ է, վատ է, բայց այստեղ այն մշակույթի տարեր ներմուծեցին փակ համակարգի մեջ եւ ազդեցությունը, գլխավոր ազդեցությունը իհարկե երիտասարդության վրա էր։ Բնականաբար մի շարք այլ հսկայական ազդեցություններ այնտեղ եղել, բայց փաստն այն է, որ ներսից պառակտումը տեղի ունեցավ, որը հրահրված էր։ Դա չէր երևում, սիրելիներս։ Ես ոչ թե ասում եմ ռոքը լավ է կամ վատ է, ես ինքս ռոքի մեծ սիրահար եմ, այլ սովետական միության երիտասարդության համար հատկապես այդ 50-ական, 60-ական թվականներին ռոքը որպես այդպեսի բան չէր, իրենց չէր, յուրային չէր, կամ ջինսը յուրային չէր, կոկա-կոլա յուրային չէր, կվասն էր յուրային։ Որի արդյունքում այլ մշակույթի տարեր ներմուծելով եւ դրանք սպառման միավորներ դարձնելով ու մի շարք այլ ազդեցությունների ենթարկելով իհարկե ներքից փոփոխություն տեղի ունեցավ։ Լավ, սա մի հատ օրինակ ընդհանրապես, որ եթե ցանկանում եք կարող եք համացանցում բավականաչափ ինֆորմացիա կա այդ մասին, որոնեք, գտնեք, տեսնեք ինչ է տեղի ունեցել։ Հիմա սիրելիներս, տեղեկատվական պատերազմի
ռազմավարական նպատակը, հիմնական նպատակը տվյալ ազգի ինքնության փոփոխությունն է։ Ինչու է դա անհրաժեշտ։ Որովհետև ինքնությունը քո խորքային պատկանելությունն է, քո խորքային էությունն է, պատկանելությունը, քո ինքնագիտակցությունը ուղղված այդ արժեքին, որտեղ դու ապրում ես։ Եթե դու չունես ինքնություն, դու չես պաշտպանելու դա։ Օրինակ, դու քո տունը կպաշտպանես, եթե դրսից ինչ որ մեկը ներխուժի, տունը, երեխաներին, տարբեր իրեր եւ այլն եւ այլն։ Թե հարևանը, բնականաբար դու։ Ինչու՞, որովհետեւ դա է քո ինքնությունը։ Դու ես ինքնության մասը, քոնն է դա։ Իսկ եթե քեզ համոզում են, որ դա քոնը չէ, կամ ոչ միայն դա քոնը չէ, քոնը այլ բան է, դու դա չես պաշտպանելու։ Հետևաբար, եթե ցանկանում են, որպեսզի դու քո հայրենիքը պատրաստ լինես զիջել, թողնել, ապա դու դա պիտի դադարես համարել քո հայրենիքը, դադարես համարել քո ազգը, քո գենը, քո հայրենիքը, քո տեղանքը, որտեղ դու դարեր շարունակ ապրել ես, եւ համարես, որ քոնը ուրիշ է։ Պարզապես այդպես հեշտ չի միանգամից համոզել, որ սա քոնը չի։ Դա մանր միջոցով է տեղի ունենում։ Այստեղ տեղեկատվական պատերազմի մեջ մեծ աջակցության տեխնոլոգիա է Overton-ի պատուհանը, որի մասին ես առանձին խոսել եմ, դա YouTube-յան ալիքում առկա է, կարող եք դիտել, ես դրա նյութը կտեղադրեմ այստեղ։ Overton-ի պատուհանի միջոցով աստիճանաբար մանրից տեղի ունենում է, կատ, ոչ միանգամից, ու չես էլ նկատում։ Հիմա ինչից է բաղկացած ինքնությունը, ազգության ինքնությունը, որ մենք ասում ենք ազգի ինքնությանն է հարվածում քո ամբողջ էությունը, քո նախապապերով մինչև հիմա քո ամբողջ էությունը, դա ինչից է կազմված, որին էլ հարվածում են, չէ՞ որ դա կառուցվածքային միավոր է, դա կոնկրետ ինչ-որ մի բան չի, դա հավաքական արժեհամակարգ է։ Ես առանձնացնում եմ, այսինքն դասականի մեջ էլ այդպես կա, իմ դիտարկումներով ես առանձնացնում եմ 4 հիմնական հզոր բաղադրիչ, որը ինքնության մաս է կազմում։ Դրանցից մեկը, սիրելիներս, մշակույթն է։ Ինչ կա այնտեղ, ինչ կա այդ մշակույթի մեջ։ Մշակույթը անտեսանելի կերպով ստեղծում է արժեք, արժեհամակարգ եւ դրդում է մարդուն որոշակի վարքաձևի։ Այսինքն մշակույթի մեջ մտնում է երգարվեստը, ֆիլմաշխարհը, արվեստը ընդհանուր, մարդկանց շփման ոճը, մարդկանց իրար հանդեպ ունեցած վերաբերմունքը, այն դու ինչ ես սիրում, ինչ երաժշտություն է հնչում քո երկրում, քո քաղաքներում, ինչ ֆիլմեր է նայում, ինչ սերիալներ է նայում, այս ամենը մտնում է մշակույթի մեջ։ Մշակույթը անտեսանելի թելով մարդկանց վերաբերմունքը, վարքաձևը միացնում է իրար։ Հիմա եթե մշակույթի մեջ լինեն այնպիսի տարրեր, որոնք ուղղված են իրար դեմ, որը մեր հասարակության մեջ բավականին լավ ներդրված է, ապա իհարկե ներսում անընդհատ կոնֆլիկտ է լինելու ու դա կա։ Երկար ժամանակ կա, հայրը իրար հետ հաշտ չեն եղել, ինչքան մենք լսել ենք, ինչքան հիշում ենք, ես սա շեշտեմ, որպեսզի քաղաքական ինչ-որ բանի չվերածեք սա, բայց տեղեկատվական պատերազմը չի կարող քաղաքական ենթատեքստ չունենալ, այսինքն այն քաղաքական գործիք է եւ բնականաբար դու կարող ես գտնել դրա արմատները եւ պտուղները, բայց իմ մոտիվը քաղաքական ինչ որ համուհոտ տալը չի, իմ մոտիվը ներկայացնել տեղեկատվական պատերազմին, որպեսզի դուք ավելի լավ իմանաք։ Հիմա սիրելիներս, մշակույթի քայքայումները, լավ, նախ ասենք ինչից է բաղկացած մշակույթ, երկրորդը լեզու, ամենակարևորը ես կարծում եմ, որովհետև ոնց ենք մենք իրար հետ շփվում, ոնց ենք հասկանում, որ մենք մտերիմ ենք, որ մենք նույն ազգից ենք, որ մենք իրար կարող ենք պաշտպանել իրար կողք լինել, ինչ միջոցով, նշանների փոխանակման, ճիշտ է։ Լեզուն ինչ է։ Լեզուն կոդավորված նշանների փոխանակում է։ Ինչի համար այն կա։ Այն թույլ է տալիս ներտեսակային գաղտնի հաղորդակցում։ Այսինքն մեր տեսակը իրար հետ կարող է հաղորդակցվել այնպիսի կոդով, նշանների միջոցով, այլ կերպ ասած լեզվի միջոցով, որը չի կարող մեր տեսակից այլ ներկայացուցիչներ, այլ խմբեր, այլ ցեղերի պատկանելիություններ կամ այլ ազգեր։ Հետևաբար
իրար կապող ամենաառաջին, ամենակարևոր միջոցը, բաղադրիչը իհարկե դա լեզուն է։ Երրորդ բաղադրիչ եկեղեցին, կրոնը։ Ես հավատքի մասին չեմ խոսում, այլ կրոնի մասին է խոսքը, եկեղեցու մասին է խոսքը։ Կրկին չեմ խոսում եկեղեցին ով է գլխավորում, հոգևորականի մասին չեմ խոսում, մի հոգևորական լավն է, մեկը վատ է, սրա մասին չի սիրես խոսքը։ Խոսքը ինչ հոգևոր արժեքի ես դու ուղղորդված, ու ոչ միայն դու, այլ քո ազգությունը, քո ազգը, քո հասարակությունը, քո ժողովուրդը, որովհետև եթե տարբեր հոգևոր արժեքների կողմնորոշված լինի, իհարկե նրանք բաժանվելու են։ Ինքնության ամբողջ իմաստը միահամուռ կերպով նույն գործողությունը կատարելն է, որովհետև եթե կա մեծ նավ, նավի մեջ կա 1000 աշխատող, ու նրանք տարբեր կողմեր թիավար են, դա ոչ միտեղ չի գնալու։ Այսինքն արժեզրկվելու է եւ տվյալ հզոր նավի էությունը, որովհետեւ ինչ որ ժամանակից այնտեղ 80-վելու բան չի մնալու, ճիշտ է, դա պիտի տեղաշարժվի, որպեսզի ռեսուրսին հասնի։ Նույնն է, որ երկիրը չի կարող կայուն նույն կերպով մնալ։ Դու պիտի զարգանա։ Կամ եթե դու բիզնեսմեն ես, չես կարող բիզնեսը անդադ նույն կերպ մնա։ Կողքիներդ աճելու են, դու թուլանալու ես, քեզ մեջ չեն օգտվելու, ավտոմատ սննկանալու ես։ Դու պիտի զարգանաս։ Հիմա ինչպես նաև եթե թիավարողները տարբերությամբ են թիավորում, նավը ոչ միտեղ չի գնալու։ Նույն գործողությունը պիտի կատարվի, իսկ նույն գործողությունը կատարելու համար կան անտեսանելի թելեր, անտեսանելի լծակներ, այդ լծակներից մեկը լեզուն է, նույն ձևով նշաններ փոխանակել։ Մյուսը մշակույթն է, նույն վերաբերմունքը ունենալ տարբեր նյութական, հոգևոր, տարբեր արժեքներին։ Երրորդ կարևորը կրոնը, եկեղեցին։ Եթե մի պետության մեջ կա հազարավոր աղանդներ, դա քայքայված է, ինքնության մի կարևոր բաղադրիչ քայքայված է։ Էական չի, դու աթեիստ ես, աթեիստ ես, ընդհանրապես էական չի դա։ Ագնոստիկ ես, թե հավատացյալ։ Եթե քո երկրի մեջ կա եկեղեցի, ապա այն պետք է լինի առողջ ու միացնող, բոլորին միացնող, այլ ոչ թե քանդող, այլ պետք է լինի մի ուղղության, այլ ոչ թե տարբեր, որովհետև եթե ուզում ես այդ բաղադրիչը քանդես, դու պիտի նախ սա արժեզրկես, ոչնչացնես, եւ երկրորդ պետք է աղանդեր ստեղծվեն, տարբեր հավատքի արժեքներ ստեղծվեն, այսինքն մարդիկ ամեն մեկը իր հավատքի առարկան պետք է ունենա։ Երրորդը եկեղեցին եւ չորրորդը իհարկե պատմությունը, սիրելիներս, պատմությունը չափազանց կարևոր է պատկանելիության վերաբերմունքի ու պահանջմունքի մեջ։ Օրինակ, նայեք, ինչու է մարդը ով ծխում է, ծխախոտ, նա շարունակում ծխել։ Ինչու է այդպես տեղի ունենում, որովհետև նա ունի պատմություն։ Ինչ է դա նշանակում։ Նա իր հիշողությամբ գիտի, որ ինքը ծխող մարդ է։ Հենց այս վերաբերմունքը պատմությունից, հիշողությունից եկած, այս վերաբերմունքն է պայմանավորում, որ ինքը ծխի։ Իսկ եթե մետաֆորիկ ասած իր ուղեղից այդ ֆայլը հանես, որ դու ես ծխող եմ, դա հանես, չլինի այդ ֆայլ, ինքը չի ծխելու։ Այսինքն պատմությունը պայմանավորում է հիշողությունը եւ դրան ուղղված գործողությունները։ Եթե դու գիտես, որ դու ապրում ես այս տանը, եթե դու ունես այդ պատմությունը, դու պաշտպանելու ես այս տունը։ Եթե դու չունես այդ հիշողությունը, դու չես պաշտպանելու այդ տունը եւ ֆիզիկապես եւ հոգեբանորեն, տեղեկատվական ձևերով եւ այլն։ Հետևաբար 4-րդ կարևոր բաղադրիչը պատմությունն է։ Սա խոսքային մասին չէ, որ պատմությունը աղավաղում են, միայն դրականն են գրում, ինչ որ անիմաստ ոգեշնչող ինչ որ բաներ են գրում։ Այո, պատմության մեջ անհրաժեշտ է եւ պետք է լինի ազգի ձեռքբերումների մասին, այնպիսի հզոր կերպարներ, որոնք նույնականացում են ենթադրում, օրինակ Սասունցի Դավթի կերպարը։ Այս էպոսը հսկայական, սա մեծ փիլիսոփայական արժեք է։ Սա խորը անգիտակցական հաղորդագրություններ է ուղարկում եւ փոխանցվում է հասարակությանը, սերունդերին, եւ դու անգիտակցորեն ձգտում ես դրա։ Այսինքն պատմության մեջ միանշանակ պետք է լինեն այսպիսի արժեքներ, օրինակ Մոնթեն է այսպիսի արժեք, Ժդեհն է այսպիսի արժեք,
Սրանք կոլեկտիվ անգիտակցականի աստիճանում ազդող վերաբերմունքի ձևեր են, որպեսզի ամեն մեկը գնա այդ ուղղությամբ, բայց բնականաբար դրանց մասին այդ արժեքների մասին պետք է հիշատակել, խոսել եւ այլն։ Այո, ազգության մեջ պետք է լինի այդպեսին, բայց այն պետք է պաթոսային չլինի, օրինակ մերը պաթոսային է, գրեթե պարտությունների մասին մեր պատմության առանձնապես չենք խոսում, օրինակ Իսպանիայում կա թանգարան, պատմության թանգարան, պարտությունների մասին է, պարտության թանգարան, որ իմանան ինչ սխալներ են արել, որ չլցվեն այն պաթոսային մտքով, որ հայ աշխարհի տերն է, սրանք ընկերներ հենց տեղեկատվական պատերազմի հետևանքներն են, որ քո մեջ բնավորության նմանատիպ իրացիոնալ եւ ինֆանտիլ գծեր են ձևավորում, մտածում ես քո նմանը չկա, դու չես պատրաստվում ոչ մի բանի, չես մարզվում, չես կրթվում, չես սովորում, չես պատրաստվում։ Այս 4 բաղադրիչները ձիրներս մշակույթ, լեզու, պատմություն եւ եկեղեցի, այս 4 կարևոր բաղադրիչները կազմում են ազգի ինքնությունը միասին։ Եվ եթե ցանկանում ես ինքնությունը ոչնչացնել, իսկ եթե չկա ինքնություն, անձը չունի պատկանելություն, ինքը չգիտի ինչ պաշտպանի, ինչի համար պաշտպանի։ Այդ մշակույթի մեջ մտնում է նաև ընտանիքը, ընտանիքի արժեքները եւ այլն եւ այլն։ Եթե դու չունես այդպեսին, դու քանդվելու ես։ Տեղեկատվական պատերազմի հիմնական իմաստը ինքնությունը ոչնչացնել, որպեսզի մարդիկ, ովքեր հավաքված են այդ ներքին հոգևոր արժեհամակարգի շուրջ, ամեն մեկը տարբեր ուղղությամբ գնա, ամեն մեկը տարբեր ուղղությամբ թիավարի եւ պարակտվի դա։ Ամբողջ իմաստը դա է, սիրելիներս։ Բայց դա միանգամից անել իհարկե դժվար է, պրովոկացիաներ լինում են օպերատիվ ազդեցություններ, բայց ռազմավարական ազդեցության մեջ կարող է լինել 10 տարի հետո, 20 տարի հետո, բայց որքան գնում է, այդքան թուլանում է, քանդվում է։ Հետևաբար, սիրելիներս, եթե ցանկանում ենք մեր ինքնությունը, մեր ազգը, մեր էթնոսը, մեր պետությունը ժողովուրդը ամուր լինի, անհրաժեշտ է ամուր պահել այս կարևոր 4 բաղադրիչները։ Այլ կերպ ասած, քո պետության մեջ պետք է լինի հզոր եկեղեցի, որը իր արժեքներով հավաքի մարդկանց շուրջ, էական չի, ես ինքս կրոնապաշտ չեմ, առավել ևս չեմ հավատում կրոնի փոխանցված ինֆորմացիային, կրոնի փիլիսոփայությանը, բայց ես հասկանում եմ, թե ինչքան է կարևոր ինքնության այս արժեքները, այս արժեքը, այս բաղադրիչը ինչքան է կարևոր, եթե կա այն պիտի առողջ լինի, այն պիտի հոգևոր աստիճանում մարդկանց իրար միացնի հոգևոր արժեքների աստիճանում։ Սա մեկ, բնականաբար չպետք է լինեն աղանդներ եւ այլն, որովհետեւ դրանք քանդում են ինքնին։ Սա մեկ։ Երկրորդ, քո մշակույթի մեջ պետք է լինեն հստակ արժեքներ, ամենակարևոր բաղադրիչներից շուրջ, ընտանիքի արժեք, հարաբերության արժեք, ծնող զավակ փոխհարաբերության արժեք։ Խոսք այն մասին չի, որ տենց ավանդական պիտի լինի, պիտի ծեծեն երեխային կնոջը, տանից դուրս չթողեն, սրա մասին չի, ընկերներ, ընդհանրապես։ Այն կարող է զարգացած լինել, այն կարող է ճկուն լինել, բայց հստակ արժեքներ լինեն։ Ծնողի կարևորության արժեք, զավակին առողջ մեծացնելու արժեք, ամուսնական հավատարմության արժեք, պետք է լինի աշխատանքի նվիրվածության արժեք, այսինքն այն վարքաձևերը, որոնք մարդու գործողությունը կատարում են ֆունկցիոնալ եւ մարդը արարում է ընտանիք, արարում է հարաբերություն, աշխատատեղում արարում է աշխատանք, նոր պրոդուկտ, եթե ուժային կառույցում է ծառայում, արարում է իր գործառույթը, անվտանգություն օրինակ։ Մշակույթի մեջ մտնում է երգարվեստը, եթե քո երգարվեստի գագաթնակետերից մեկը, հսկաներից մեկը, օրինակ Կոմիտաս աստիճանաբար դառնում է փողոց, դու քայքայվում ես նշանակում է։ Խոսքը այն մասին չի, ընկերներ, որ պետք է անդադ Կոմիտաս լսել, կամ պետք է անդադ Մանսուրյանի հանճարեղ ստեղծագործություններ լսել։ Խոսքը այդ մասին չի, բնականաբար չես կարող անընդհատ օպերա լսել, չես կարող անընդհատ սիմֆոնիա լսել, պոպ են լսում, ժամանակակից են լսում, թեթև ինչ-որ երաժշտություններ են լսում եւ այլն եւ այլն։ Բայց դրանք պետք է մնան բարձրագույն արժեքներ։ Դրանք պետք է լինեն այն փարոսները, որոնց շուրջ պետք է մարդու ճաշակը ձևավորվի։ Եվ ամենակարևորը, եթե դու ունես հակառակորդ, հակառակորդի երաժշտությունը չպիտի քարոզվի։ Օրինակ, երկար ժամանակ, որ մուղամաթներ էր լսվում մեր մեջ, մեր հասարակության մեջ, ու դա էր դարձել կարծես հայի դեմքը,
Դա է դարձել մեր ճաշակի հիմնական առանցքային հատվածը ու շատ շատերը ասում են դե լավ է հարսանիքների ժամանակ ինչ եք լսել եւ այլն։ Սա նշանակում է, որ մեզ հավասարեցնում են հարսանիքի աստիճանում պարողի եւ ընտրողի այդ հոգեկան արժեքին։ Դա է մեր արժեքը, դա է հիմնական, չէ՞ հակափաստարկը։ Եթե օրինակ Ծախարութը Ռաբիս է, կարծում եմ Ռաբիս է Ծախարութը Փամբուկչյանը, բայց թուրքական, ինչքան ես հասկանում եմ երկարվեստից, թուրքական մոտիվներ չկան այնտեղ, թուրքական կլկլոցներ չկան այնտեղ։ Բայց հենց թուրքական կլկլոցները եթե շատ են, ու ես չեմ ուզում այս բառը շատ կրկնել, ապա սա ուղիղ հարված է քո մշակույթին։ Նաև ֆիլմերը, մուլտֆիլմերը, հեքիաթները, դասագրքերի մեջ թեմաները, քո էպոսը, Սասունցի Դավիթի էպոսը ամեն ժողովուրդ չունի եւ շատ քչեր ունեն նմանատիպ հզոր ինքնության հատվածներ, մոռացվում է, ջնջվում է սրանք։ Սա հարված է ինքնության մշակույթին։ Եթե քո լեզվի մեջ շատ լատինատառ են գրում, քո լեզվի մեծ մասը թուրքերեն է ու ռուսերեն է, ասում է, ոնց ես ասում է, սա չոտկի է։ Սաղը թուրքերեն բառ, չոտկին ռուսերեն բառ։ Բնականաբար լեզուն դինամիկ օրգանիզմ է, այն հաղորդակցություն ապահովող դինամիկ օրգանիզմ է, բնականաբար այն ադապտացվում է առավել հեշտ հաղորդակցման համար, նշանների հետ հեշտ փոխանակման համար, բայց դա ստատիկ չի, դա դինամիկ է եւ ճկուն պետք է լինի, բայց դա չի նշանակում, որ քո մայրենին պետք է վերանա։ Իսկ եթե սոցցանցերում միայն լատինատառ են գրում, ռուսերեն են գրում, հաղորդակցման մեջ, ես ոչ թե ասում եմ գրական հայերենը, որովհետեւ գրական հայերենով չես կարող հաղորդակցվել կենցաղային զրույցի մեջ, նախ գիտելիք չունես, երկրորդը միգուցե այդքան հարմար էլ չի, բայց դա չի նշանակում, որ պետք է փողոցային բառը շատ լինի, չի նշանակում պետք է այլալեզու բառերը շատ լինեն։ Օրինակ ես նայում եմ սովետական ֆիլմերը, հայկական ֆիլմերը, այնտեղ գեղեցիկ հայերենով են խոսում, շատ գեղեցիկ հայերենով են խոսում։ Միգուցե դա ուղղագրությամբ, հնչյունաբանությամբ բացարձակ մայրենի չի, ճիշտ չի եւ այլն, մասնագիտական տեսանկյունից, բայց պետք չի էլ մասնագիտական տեսանկյունից բացարձակապես պրոֆեսիոնալ լինի։ Բավարարել լեզուն պահպանի։ Եվ ինչը մնաց։ Եկեղեցին ասացինք, լեզուն ասացինք, մշակույթը ասացինք, պատմությունը։ Եվ եթե աղավաղվում է պատմությունը, եւ եթե պատմության մեջ քո հսկա դեմքերը քանդվում են, արժազրկվում են, եթե կեղծ նարատիվներ են մտնում, ու եթե կեղծ նարատիվները հիմա են ու ախտահարում են քո անցած ճանապարհը, քո արժեքը եւ այլն, ուրեմն քո ինքնության եւս մի կարևոր հատված բաղադրիչ ախտահարվում է։ Հիմա պատկերացրեք, սիրելիներս, ինքնությունը պատկերացրեք մի սար, որտեղ մենք ապրում ենք, որը մենք պետք է պաշտպանենք։ Այս 4 բաղադրիչները 4 կողմերն են։ Լեզուն քանդվեց, վերջ, այս ճանապարհով դու չես կարող բարձրանալ սարը։ Եկեղեցին քանդվեց, սրանով չես կարող բարձրանալ։ Մշակույթը քանդվեց, մի ճանապարհ է քեզ մնում ընդամենը սար, այսինքն քո ինքնության հատված, քո էության հատված։ Եվ եթե պատմությունն էլ ախտարվեց, դու էլ ճանապարհ չունես, վերանում է սա։ Դու դառնում ես ազգություն չունեցող, պետականություն չունեցող, մի տեղ ապրող, իրար հետ կապ չունեցող հասարակություն արդեն դժվար է ապրել։ Մարդկանց ամբողջ տգետ պատկանելիություն չունի, իրար հետ նույն լեզվով չեն խոսում, նույն արժեքի շուրջ չեն հավաքվում, վերջիններս պարտված են։ Վերջիններս պետք չի ֆիզիկական հաղթել, վերջիններս ինքնին արդեն պարտված են իրենից։ Տեղեկատվական պատերազմի ռազմավարական աստիճանը, մասնավորապես ինքնության վերացումը, հենց այսպես էլ տեղի է ունենում։ Իհարկե այնտեղ բազմաթիվ տեխնոլոգիաներ կա։ Ես հիմա շատ չմանրամասնեմ, կոնկրետ մշակույթը բազմաթիվ շերտեր ունի, թե ոնց են ախտահարում, այլ մշակույթ ներդնում եւ այլ արժեքներ ներդնում, հանցագործ համակարգներ դնում, ոնց են կաշառակերական համակարգեր ներդնում։ Դրանք չասեմ, դրանք շատ մարտավարական եւ օպերատիվ քայլեր են։ Բայց ամբողջ էությունը իմանալը կարծում եմ ցինես անհրաժեշտ է։ Ու մտածեք դուք ինքներդ։ Հավանաբար այսքանը։ Եթե հետաքրքիր է, կարող եք իհարկե կիսել նյութը կամ հարցեր ունեք կամ ձեր կարծիք ունեք խոսել դրա մասին։
Եվս մի անգամ հստակեցնեմ, որ սա քաղաքական ոչ մի ենթատեքստ չի ենթադրում, ես ընդհանրապես վերքաղաքական եմ ինձ տեսնում կամ ապաքաղաքական եմ տեսնում ինձ եւ պարզապես խոսում եմ առողջի մասին, խոսում եմ ճշմարտության մասին, ինչքան իմ գիտելիքը եւ մասնագիտությունը թույլ է տալիս իրենես։ Լավին լավ, վատին վատ սկզբունքով։ Այսքանը ձեզ հետ հոգեբան Գրիգորի Բադալյանն էր, լավ եղեք, ուրախ եղեք, շփտացեք։